Ով է Հայաստանի անկախության այս տարվա գունագեղ միջոցառման ֆինանսավորողը, 1.2 միլիարդ դրամ տրամադրող անանուն հովանավորը։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարին հարցը տալիս են տարբեր ձևակերպումներով եւ ընդդիմադիրները եւ լրագրողները։ Արայիկ Հարությունյանը միևնույնն է անուն չի տալիս։ Դա մասնավոր միջոցներ են եղել։ Թեման թեժացնում է Աղվանդ Վարդանյանը, ֆինանսավորողին կապելով հենց Արայիկ Հարությունյանի հետ։ 1 միլիարդ, 1.2 միլիարդը ծախսել եք մասնավոր միջոցներից, կազմակերպել եք գունագեղ միջոցառում, բոլոր ուսումնասիրությունները այդ օրը մոտավորապես ծախսվել է առավելագույնը 400-ից 450 միլիոն դրամ, գումարները ինչ են եղել չգիտեմ։ Ովքեր են այդ ծախսերը իրականացրել, սա էլ կարծում եմ հանրայնացնելու ձևերը կան, մեթոդները կան, և ինչ առնչություն ունի աշխատակազմի ղեկավարը այդ միջոցառման կազմակերպիչների հետ, դա ևս հայտնի է։ Իրավական առումով կարող է խնդիրներ ունենալ, եթե չհրապարակի այդ աղբյուրները ու իմ առնչությունները այդ ֆինանսավորողների հետ։ Խնդրում եմ դա անել, այլապես այլ հարաբերություններ կճշտենք այդ հարցը։ Աղվան Վարդանյանն արդեն արձագանքելու իրավունք չուներ, հետևաբար պատասխանը չհնչեց։ Դրանից առաջ ընդդիմադիր պատգամավորը նաև պնդում էր, որ եթե պետությունը մասնավորի փողերով է անկախությունը տոնում, ինչու են քաղաքացու տոնի համար 40 միլիոն դրամ հատկացնում պետբյուջեից։ Դժվար չէ լինի 40 միլիոն, 50 միլիոն հայթայթել եւ ձեր ասած քաղաքացուը, որ դեզմար բացարձակ արժեքը խոսքով, բայց իրականում ոչ մի արժեք չունի իրականում, կարող եք դա էլ ձեր մասնավոր միջոցներից հատկացնել կամ ձեր բարեկամների համակիրների միջոցներից հայթայթել։ Ինչ վերաբերում է քաղաքացու տոնին, պարոն Վարդանյան, մենք ամեն տարի պետք է նշենք, ասեմ ավելին, հնարավորության դեպքում այդ բյուջեները պետք է ավելացնենք։ Այն մարտահրավերները, որ Հայաստանի Հանրապետության առջև են հիմա, հաստատ են, կարելի ասել, ծախսերը չպետք է ենթադրեն, այդ թվում նույն քաղաքացու տոնի կամ օրվա համար։ Ու ի դեպ քաղաքացու կարգավիճակը ընդգծելու, մարդը որպես գերագույն արժեք հանդիսանալու համար պարտադիր չի դա տոնը լինի։ Պարտադիր է ուղղակի սահմանադրությամբ գրված նորմը ապահովել պրակտիկայում։ Եթե այդ նույն տրամաբանությունն այլ տոնայնության մեջ զգացվում, որ ոնց ուզել ենք գրել ենք, ոչինչ էլ չենք փոխելու, եկել ենք ձևական քննարկում ենք, իմաստ է ձեր քննարկման։ Բյուջետային քննարկման տեքստերը թվեր են, որոնք ցույց են տալիս հստակ աճ և զարգացում։ Ազգային ժողովը փող կտա նաև 3 կուսակցությունների ու 1 դաշինքի, ընդհանուր մոտ 250 միլիոն դրամ։ Ամենաշատը կտրվի քաղաքացիական պայմանագրին, մոտ 145 միլիոն դրամ։ ԲՀԿ-ն կստանա 50 միլիոն, Արամ Սարգսյանի հանրապետություն կուսակցությունը մոտ 39 միլիոն դրամ, Հայաստան դաշինքը 16 միլիոն։ Պատիվ ունեմը ոչինչ չի ստանա, ֆինանսական աջակցություն չի հասնում օրենքով, 7% շեմը չի հաղթարել։ Շաքի Ղազարյան, ժամ լրատվական։